տալետներա ձեր ձեռը։ Բա դու ինչ ես իսկ ական պահում։ Պահում եմ, որ չջրեն։ Երեխեք, ես գիտեմ խի այս տոնի անունը վարդավար։ Ինչի՞։ Ասեմ, ուրեմն մի հատ վարդան ա եղել։ Ինքը վարվել ա, իրան ջրով հանգցրել են, ու տենց տոնի անունը դրել են վարդավար։ Լիլի, տոնի անունը վարդավար ա, որովհետև ժամանակին մարդիկ ջրի մեջ վարդեր էին լցնում ու նոր էին իրար ջրում։ Տոմա, ուզում ես ասես, որ ջրի մեջ գլադիոլուսներ լցնեին, կլիներ չվարդավար։ Երեխեք, ինձ թվում ա ամենաշատը էս տոնա էլեկտրիկները չեն սիրում, որովհետև իրանց համար կարա ճակատագրական լինի։ Չէ, բայց արդեն չես տենց ասում, ես էն ինչի, որ շատ եմ սիրում այդ օրը, ամեն տարի այսօրը ես գնում եմ Սևան։ Ինչի՞, ստեղի ջուրը չի հերիքում։ Լսի, այ վեդրոյի ջարդված բռնակ, ես աս խոչով կկպցնեմ վեդրոյին։ Մաշա, իհարկե կներես, որ ընդհատում եմ, ուղղակի իմ մոտ մի հատ շատ հետաքրքիր հարց առաջացա։ Ապա։ Ինչ հարց։ Անը, ասում եմ, կարող ա վարդավառնել ա ֆրանսիացիներինը։ Այ, ու ինչի ես հույս ունեի, որ նորմալ հարց ա տալու։ Ես ունեմ նորմալ հարցոն։ Երրորդ մասում վարդավառը դուք նշում եք, բայց ինչի՞ պետքա չնշենք։ Ու ո՞նց եք նշում, ջրում եք իրար պարտքեր։ Բանա, երեխեք, իսկ դուք ո՞նց եք անում, որ ձեզ չեն ջրում։ Ասեմ, ես միշտ ջեբս սիգարետ եմ պահում։ Սիգարետ ինչ կապ ունի, Սոնա։ Դե հենց ուզում են ջրեն, ասում եմ, հոպ, չջրեք, ջեբս սիգարետ կա ու չեն ջրում։ Երրորդ մասում սիգարետը հարգված թեմա է։ Ինձ մի անգամ ուզում են ջրեին, մի հատ թարս նայեցի աչքերի մեջ, ասեցի չհասկացա։ Բնականաբար, քեզ կակ մինիմում պիտի այինը ջրի, որ մի բան հասկանաս։ Տոմա, կարող ա կանգնեմ վրետ, էլ օգուտ չտաս, այդ ջրի շլանք։ Երեխեք, օրինակ մեր մոտ երրորդ մասում վարդավառի ժամանակ օդը կանգնում ա։ Լիլիենց մոտ էլ դաժը ջուրն ա կանգնում։ Ես օրինակ միշտ երազել եմ, որ բեմի վրա ջրոցի խաղամ, երեխեք։ Վայ, կժվեցիր Լիլի, բա մեյքափ ա, միկրոֆոնները։ Ոյ, ճիշտ ասած, էդ էլ ա միշտ իմ երազանքը եղել։ Դրա համար աղջիկներ մեր մոտից մեկին բերել եմ, որ ջրենք հավեսներս անենք։ Մեկ արի։ Լուրջ։ Ահա, այ իրան կարակ ջրեք։ Ոյ, ոյ, ոյ։ Միրա պերի, միրա պերի մուսում ձեպա։ Ինձ ես մի։ Պերան, պերան։ Լավ, լավ, հերիքա, լավ։ Հե, լավ ես։ Չէ, շատ։ Դե, վսյո, գնա հայատ, կեզ ոնց ասել էի, սարը կոֆե կարնում։ Աղջիկներ, բայց ես շատ տրնդեզ եմ սիրում, կստայցը։ Ինչ ես սիրում։ Տրնդեզն եմ շատ սիրում, ես։ Ինձ թվում ա տրնդեզը առաջի էպիլացիայի ձևն ա եղել։ Մաշա, այդ որ ասում ես տրնդեզն եմ սիրում, տրնդեզն եմ սիրում։ Գոնը մի անգամ եղել ա, որ կրակի վրայով թռնես ու կրակը չհանգչի։ Լսի, Այկպչյան, կարող ես կցեմ կրակի մեջ վարվես պրծնենք։ Երեխեք, ասում եմ, խի օրինակ տրնդեզն ու վարդավառը նույն օրը չեն անում։ Ինչի համար, Լիլի։ Դե Սյունա, որտեղ լիքը մարդ ա եղել, այդ օրը վարվել ա։ Օրինակ։ Օրինակ, մեր Հայաթի Սուրիկ ձյաձյան։ Լիլի, դա ընդհանրը մի օրինակ ա։ Զարա, բայց այդ մարդը ամեն տարի մի քանի անգամ վարվում ա։ Ոնց անենք, որ Լիլի խոսքի իրավունքից զրկվի։ Երեխեք, եկեք վերանը կապենք։ Ու վայ, հիմա սիներ խոսքը։ Լավ է, Լիլի։ Մաշա, ասեմ, դու լավ ես չէ երգում։ Հա, քրոնիկ լավ։
ինձ թվում է դու ջան գյուլումի համար ես լավ երգել սովորել։ Այսինքն։ Դե որ մարդկանց տների մոտ երգես, քեզ ուտելու բան տան։ Այ, քեզ խելոքվայի թե չէ քո վրա շվծնել կսովորեմ, այդ իրանի կուտ։ Լավ, եթե լուրջ։ Հարսանիքներին երգում ես, չէ՞։ Հա։ Ու ինչքան է քո գանագարը։ Դու ամեն ինչ անում ես, որ ես քո համար ձրի երգեմ։ Պանիխիդայիտ։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև։ Պրիվետ։ Ես ինչից եք խոսում։ Քեզ շատ հոգեհարազատ բաներից, հին հեթանոսական տոներից։ Չի հասկացա։ Դրա ինչն է ինձ հոգեհարազատ։ Նայ, համ հին ես, համ հեթանոս, համ էլ տոնը փչացրու։ Բրավո։ Գովելի ա, Զարա։ Սկսել ես նորմալ նախադասություններ կազմել։ Այ եթե զարմացնես, հաշվել էլ սովորես։ Եթե ի նկատի ունես հին եբրայերենը, Լուիս ջան, ի տարբերություն քեզ ես ժամանակի խնդիր ունեմ, չեմ հարցնում։ Լուիսա, իսկ դու վարդավար սիրում ես։ Վայ, գժվեցիր լինի, ոնց կարա չսիրի մի տոն, որը նվիրված է իրեն։ Բա քեզ որ տոնն է նվիրված, Հալովինը։ Իմիջելս ես Հալովինը շատ եմ սիրում։ Հա։ Ուհու։ Ահա, այդ նրա համար, որ կարող ես վերջապես քո իրական դեմքով դուրս գաս մարդկանց մեջ։ Չէ, Լուիս ջան, քո դիմակով գնում եմ։ Իմիջայլոց ասեմ, շատ են ինձ հարգում, տեղ են զիջում, հյուրասիրություններ են անում, տարիքից ելնելով։ Ապրես, լուրջ եմ ասում։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև ձեզ։ Բայց ինչի համար եք զինված։ Վարդավառը։ Սոնա ջան, բա քո մոտ ինչա վարդա կողոպուտ։ Իմիջայլոց, վարդավառ ասեցիք, հիշեցի, ես մի հատ շատ լավ միտք ունեմ։ Ասում չգնանք Սևան, շամպանսկիներով, սենց կուպալնիկներով, թույն մյուզիկով տոնենք, հա, Լիլի, ինչ կասես։ Համաձայն եմ, դզեց։ Դզեց։ Դե ուրեմն գնամ ուտքի մոտ։ Գնացի։ Մի րոպե, Չարես ջան, չհասկացա, բա մենք։ Դուք էլ գնացեք։ Մոտքի մոտ։ Չէ, չէ, երեխի ջան, պատրաստվել։ Կար։ Հա, Մար ջան։ Կար ջան, իսկ կարող ա ես էլ ձեզ միանամ, միասին գնանք Սևան։ Չէ, Մար ջան, ես ձուկ չեմ սիրում։ Գնա պատրաստվել։ Բարի երեկո, բարի գալուստ ամենահումորային, ամենաչքաղաքականացված եւ ամենահայկական ակումբ։ La Santa mi cantare sono italiano. Ciucu cavellina tu. Boeing Band, բարձր ծափարենք տղաներին, շնորհակալություն շատ մեզ այսքան լավ տրամադրություն փոխանցելու համար։ Եվ միանգամից անցնենք առաջ։ Իսկ այժմ բեմ արդյոք տրամադրում ենք նրանց, ում սրտանց եւ մեծ հաճույքով կտրամադրեի էլեկտրական աթոռ։ 11 վայրկյան Edge-ն է բեմը հարտակում։ Գնացինք։ Women's Club. Գալուս մումս։ Ոնց եք, ոնց եք։ Ոնց եք, լավ եք։ Լավ զգանք էլի, ոնց եք։ Շատ լավ։ Լավ, մենք ներկայացնում ենք 11 վայրկյան Edge-ը,
ինչ է նշանակում 11 վարկյան։ Մենք ներկայացնում ենք իրավիճակ, հետո ցույց ենք տալիս, թե ինչ է տեղի ունեցել այդ իրավիճակից 11 վարկյան առաջ։ Եվ այսպես, առաջին 11 վարկյանը ուղղակի 11 վարկյան։ Հիմար է Սարա, հերը Սարա։ Հերետա, հերետա, բայց ի՞նչ վատ բան ասեցի։ Հրա դու ապուշ չես, արա ի՞նչ ես խոսում։ Ախպեր, ճաշակով մարդ եմ։ Եհա, ախպերս հասկացեմ, բայց ասենք պետքա, որ դու տենց ասես։ Ախպեր, վատ բան ասեցի։ Արա չէ, վատ բան չես ասում, մի աս, անգեր արա։ Բայց արա շատ սիրուն ա։ Արա, ախպորպես արա կրնի գնաս ընկեր։ Իտալական ա։ Արա, արա խելքդ հացի հետ էս գրե, գնա ախպորպես արա։ Բայց շատ ասա ազում։ Արա ախպեր գնա, արա կրնի գնաս, հետո խոսանք արա։ Արա, բայց արա ստող են հիվոն դա։ Արա ազում ես վրս։ Անոս։ Գն, արա գնա։ Ռուբո գնա։ Ռուբո գնա։ Ես դու դունի adekvat։ Ախպեր, ես նորմալ մարդավարի։ Արա գնա, դու մարդավարի բան չես։ Ախրելու սերը ո՞նց ա։ Ոախորս որ գնա ախպորպես։ Վաղ կտենանք։ Դավայ, վաղ կտենանք։ Աննասը։ Ոչ։ 11 վարկյան առաջ։ Առաջ։ Ոխ, որ պապուջուն ծովտուն է սիջուն գոտը։ Ոտենչ լավնա, բայց մեր հրացի կոստը։ Արա, հերս է, Շնորհակալություն, հաջորդ 11 վարկյանը, պատկերացրեք, ուղղակի էլի, մի 11 վարկյան։ Ախպերս 200 դրամ գտած, հասնենք հոկտեմբերյան էլի։ Իրը դու կարող ադեկվատ չես, ախպերս ինչ ես խոսում։ Ախպերս ինչ կա չադեկվատ, ես էլ ընտանիքս, ախպեր 200 դրամ դու հասնենք հոկտեմբերյան։ Արա անգեր ճշտով ես ինչ ես խոսում, ապա ամոթ անգեր, մի ասա դու։ Ես ոչ եմ խափում, ասում նոյեմբերյան, ասում եմ հոկտեմբերյան, 200 դրամ ընդամենը տալիս ես, ես Անտոնիո Կանդեր գնում եմ հոր։ Արա մերեմ ջան, չերանգի չես խոսում։ Ախ, կարաս նստես, գաս, հետերես տենաս, որ հոկտեմբերյան են գնում ամենը։ Արանգեր ամոթա պրոստա, ապե ամոթա, որ ամոթա ինչ ես խոսում, ապե հոկտեմբերյան արա 200 դրամ արա։ Մերեմ ինչ ես խոսում, արա։ Անկեղծ եմ ասում։ Արա անկեղծ ինգեր, ցույց ինչ ասեմ, ինչ ասեմ, նե։ Մնա ես ջան։ Արա մնա անգեր, ինչ ասեմ, եթե հետա պատճառը մնա։ Արջեք, էլ ես Երևան։ Մնա անգեր։ 11 վարկյան առաջ։ Բարև ախպեր ջան։ Բարև ձեզ։ Պոլնի բակ բենզին լցրա էլի։ Պոլնի բակ բենզին։ Պոլնի բակը 20200։ 20200, ես 20000 ընկեր։ Ոն ախպեր 200 դրամ չունեմ, կարող է 200 դրամ տաս հասնել։ Բարակալություն։ Ոյի կարկես դա։ Գեզական դզում ապա ճշտով դզում։ Գիտեք ոնց է։ Մեր հոգիները քերում։ Անցնում է սուր հերանում։ Այո։ Լավ, բարակալություն։ Հաջորդ 11 վարկյանը տատու սալոնում, ոչ թե պապու տատու, այլ տատու։ Տատու։ Տատու սալոնում։ Նակոլկի սալոնում։ Հա։ Մերև ջան, դու անգլիսի չես անում, արա։ Արա ախպերս խնդրել եք ես, որ գրես Music is my life, ապա ես ի՞նչ ես գրել։ Մերև կյանքի։ Ես չգիտեմ ո՞նց եղա։ Արա ի՞նչ ո՞նց եղա, արա քեզ ասի գրի Nizabudu mats radnuy, արա։ Ախպեր 1000 ափսոս։ Արա ախպերս այլի 1000 ափսոս հողովը ընդ։ Ախպերս բայց ասենք Քի էլի ինգեր ասեք, քի սենց արի, ապե։ Ես ի՞նչ եմ անելու։ Սենց ո՞նց եմ։ Մտքերով ոն գա։ Արա մտքերով էլ գլուխը ուտեր, ես ի՞նչ ես անում։ Քեզ ասում նորմալ։ Ես քանքիս մեջ առաջ են անասունն է մեղավոր։ Այն էշ քերուս տան։ Արա ես ի՞նչ մեղք ունեմ, ի՞նչ թե ի՞նչ մեղք ունի, որ դուստե տենց ես արի, ախպերս արա։ Չի ասի, ապե չի ասի, վսյո, մնաց, սի պաժիզնի մնաց, ապե դու մնացի պաժիզնի, ապե վսյո, դու դատվելու ես ես, ապե։ Ախպեր, կարող եք կդրենք, թե, չչրած լավ։ Արանք էր ես ինչը խոսում, արա, հրե դու տատ ու ռոշիք ես, թե վապշեմ ինչ ասեմ։ Ախպերի մոց ես բան չի։ Գրունտավիկ ես, արա։ Անում ենք նորմալ։ Նորմալ է կարծում, որը չի տատու սարոնա, որը սարը որը։ Լավ։ 11 վարկյան, 11 վարկյան առաջ։ Հա ներեմ սրտից։ Հա քերին տուննա։ Ահա։ Ապե մի հատ թազա համարը հələ դու էլի։
0-7-7-2-2 Արա, ընգերես ինչ ես անում ունեմ? Շարունակենք հաջորդ 11 վայրկյանը, ուղակի 11 վայրկյան։ Մերնեմ կյանքիտ, առավոտ բալուսով մեր ինչին ապետ, կանխվել, դլում է վիճակը, փոշոտ վիճակը, կել ես մտել ես մեր տեղաշորի ինչ ես ասում։ Հատ ծացկվես չմրսես։ Հլեն գարդոնը դու ծացկվես։ Հելի հարչկա։ Առավոտ բալուս էլ այս ինչ է կանում։ Հա, բայց ասենք, սենց ասեն, պետք է համար եմ ասեք, ես եք հաստատ պետք է։ Պետք է համար մեջ, մեզմ պետք է։ Չէ, ինձ պետք կրներ վաղուց կրներ մաց։ Եկ եմ կտա ապրում։ Հա, աղպեր, սրդից գժվել ա։ Հա, արշկա։ Եր պեջի, դու լրիվ պրի դու ռկ ես ասենք։ Եր ոնցա։ You are stupid։ Stupid։ Yeah, go yourself։ Go myself։ Yeah։ Եսա go կրնեստից, եսա go կետաստից։ Չեն թողում քնենք, աղջի, ես բալուս, ես է ուրիշ բան էի տրամադրում եմ ամիրում։ Այ, դե ամեն անգամ տրամադրում ես, ինպոն բան չտեսնում։ Կարողա թողեմ տրամադրվեք։ Արդեն տրամադրվինք, վերջացրինք։ Օքե։ 11 վարկյան առաջ։ Ժավելի սպիրտ։ Շնորհակալություն։ Հաջորդ 11 վարկյանը պատկերացրեք շենքում։ Ես քո այդ ոչ մի տեղ էլ չեմ գա։ Ոնց ես գա։ Բացառվում ա, ես քո այդ ոչ մի տեղ էլ չեմ գա։ Ոնց ես գա։ Ինչ կամ ինչ անեմ, տան ես բաժակիս մեջ մի բան քցես, թմրցնես, հետո անվանս էդ խաղաս, հա։ Հետա ուզածը։ Լեպլիկ, մեկլիկ թողես, ես շատ գիտեմ ինչ բաներ անես, ված շրջապատից քցես, անվանս էդ խաղաս, հա։ Ոչ մի տեղ էլ չեմ գա, դու պետի գնաս էլ իմ աղբորը տենաս, դու էլ պետի գնաս այնքան մարդկանց տեսնես, ոչ մի տեղ բացառվում ա, ես ոչ մի տեղ էլ քո հետ չեմ գա։ Հələ կհասնեմ իրանց տեղն, բայց չեմ գա։ Լսեք եմ քո հետևից։ Ես չեմ գա, քո հետ ոչ մի տեղ ինչ տան, ինչ գնանք, ես անհայտ ուղությամբ գնամ, ինչ անեմ, որպես ինչ, որիչ։ Անհայտ ուղությամբ չես, իմ հետ ես։ Որիչ, շենքում ազար մարդ կա, տենա խոսա, ասի եկավ, տարա, ասի եկավ, տարա, տարա, մի տարա, տարա, ինչ ես։ Տաստը, տաստը։ Տողեց ենց իրեկոր կխաղան։ 11 վարկյան առաջ։ Ոայ, ես Սուրենյանցն էլ ինչ ասում։ Դավ, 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 դավ։ Բարև ձեզ, ես Մահն եմ, եկել եմ ձեր հետևից։ Ես քո այդ ոչ մի տեղ չեմ գա։ Շնորհակալություն Զիրյան ապրես քո բարության համար, մի շնորհակալություն ծափարենք Սոնա Մաթևոսյանին։ Սոնայ քուրիկ, պրիվետ։ Բարև Սոնայ քուրիկ։ Բարև։ Բարև Սոնայ քուրիկ։ Լավ եք։ Լավ, հայ։ Ինչ դա որ Լոս Անջելեսում գելենդվագենա քշում։ Հա։ Իրա քուրնա։ Իրա քրոշտե բարև։ Անենց հարուստ են մորս արել։ 8 պլուս 8 մեկ 8 չէ։ Լավ, դա արդեն հետո։ Եվ մեր վերջին 11 վարկյանը, մենք շատ անասուն իրավիճակ։ Ես ի՞նչ եք անում։ Ոյ, հենց հիմա դուրս եկեք։ Ո՞վ։ Ավայ մամա ջան, դուրս եկեք ասում եմ։ Յալլա, յալլա։ Ի՞նչ եք անում, դուրս, բոլորը մի՛ նայեք, ի՞նչ եք անում, դուրս եկեք հենց հիմա։ Ո՞վ, յա, ֆալ, ո՞վ, չորա։ Ո՞վ, ի՞նչ ես
շպես բանը լոխը չեմ հասկանում, ինչ ես թողել։ Չեմ մտել այ մարդ։ Սա հոյ հոյ հոյ։ Սա հասկանալի է, ինչ ես մտել, ինչ ես։ Ահա խոսա բանը, որ չեմ մտել։ Նեուտուր։ Դու ինչ ես թողել որ մտի, հա՞։ Դուրս։ Նեուտուր։ Դուրս արի հենց հիմա, դու։ Տասնը մեկ վարկյան առաջ։ Տապ տապ տապ։ Այո։ Ախպեր ջան, բարի օր, կարամ մի հատ ջրաչափի թվերը նկարեմ։ Այ իհարկե, համեցեք։ Ինչի՞ դու։ Շնորհակալություն, հավանեցիք 11 վարկանները։ Շատ լավ է։ Մի փոխեք ալիքը ու մի հեռացեք դահլիճից, որովհետև այսօր մի հատ նենց համար ունենք։ Շատ կարևոր, շատ լավ, նայ որ նվեր կլինի ձեզ բոլորից։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, կհանդիպենք քիչ անց։ Հաջորդ շոփատ, շոփատ եղա մենք։ Հաջորդ շոփատ։ Որոշել եմ այսուհետ հաղորդման ընթացքում կրել արևային ակնոցներ, որ անտաղանդությունը աչքերս չծայկի։ Չնայած կարծում եմ հիմա Չարենցը կգա և իրավիճակը կփրկի։ Դիմավորեք, Չարենց ստենդափ։ Բարի երեկո, կրկին բարի երեկո բոլորին, վաղը լինելու է մեր հայկական ամենահրաշալի, ամենաթաց տոներից մեկը, Վարդավառը։ Ուրախ են լինելու բոլորը, մասնավորապես Վեոլա ջուր ընկերությունը։ Ուրախ են լինելու այն տղաները, ովքեր հնարավորություն ունեն տարին մեկ աղջիկ ջրելու ու ընդհանրապես հնարավորություն ունեն տարին մեկ թաց աղջիկ տեսնելու։ Վաղը մենք ականատես ենք լինելու մեզ ծանոթ բազմաթիվ երևույթների։ Օրինակ, ամեն բակում կա ջրոցի կազմակերպող, ամեն բակում կա, որից բոլորը վախում են, կամ մի հատ տղա լավ զգացող իրան, որից բոլորը վախենում են, բայց ինքը այդ օրը թողնում է, որ երեխեքը իրան ջրեն։ Կամ մի հատ աղջիկ, որին բոլորը սպասում են, որ իջնի ու անպայման ջրեն, ու այդ աղջիկը պարտադիր իջնում է, իբր վազելով գնում է խանութ։ Կամ մի հատ երեխա, որ պատուհանից տոպրակով սենց ջուրը գցում է ներքև ու պահկվում է, որովհետև տոպրակը ընկել է հոր գլխին։ Ու այսա բարձրանալու է տուն ու մորը… Մերն էլ բեխաբար ամեն ինչից իր համար քնած է։ Ու ամբողջ կյանքում տենց է լինում, էն ինչը երեխան բերում է հոր գլխին, ես քո դաստիարակացն է արտահայտությունով ջարդվում է մոր գլխին։ Կան աղջիկներ, հա, ում այդ օրը, որ ջրում ես, ասում է, «Էսա աղբերները զգան, տես քեզ ինչ են անելու»։ Գալիս են աղբերները առանց համար պրիորաներով, իջնում են մեջից, մի 20 հոգով, բոլորը թաց, այնքան թաց, որ չես ուզում ձեռով բարև տաս, «Այ աղբեր, եթե դուք թաց եք, ձեր քուրը խիպտի չոր լինի»։ Ու ասում են, «Դու ես մեր քվորը ջրը»։ Հա, պրոստը չգիտեի, որ ինքը տենց տարբեր հերերից այդքան աղբերներ ունի։ Կան աղջիկներ, որ այդ օրը տանն են մնում ու դուրս չեն գալիս, որովհետև որ դուրս գան մեյքափը կմաքրվի ու իրանք հավերժ կմնան տանը։ Շատ հետաքրքիր երևույթ, կամ հիատ եզակի լակոտ, որ իր գունը ժամը 10-ին, որ բոլորը արդեն խաղացել են, ջրոցին փոխվել են, հանգիստ իրանց համար նստած են, հայտնվում է ու կեղտոտ ջրով, չգիտես խի քեզ ջրում է։ Կարապի լճում այդ օրը ինչա կատարվում, կարապի լիճը վերածվում է պարապի լճի։ Ինչ շատ հետաքրքիր է, ուր են այդ օրը լճի կարապները, իրականում, ու կարելի է նույնիսկ երգ գրել, հա, դրա մասին, որ կարապի լճում մի աղջիկ տեսա, ես ջրեցի, ջրեցի, լիֆը չտեսա։ Բայց ամենավատը, որ սենց մեր տոների մեջ վնասա, այդ որ ջուրը վերջանում է ու սկսում են վեդրոներով իրար խփել։ Այսինքն ջուրը վերջանում է, բայց ցանկությունը ոչ։ Իմ համար կա եւս մեկ հրաշալի տոն, դա տրնդեզն է։ Ինչ է նշանակում տրնդեզ, որ
չարը խապանվի եւ զույգերը ունենան կանաչ երկար ճանապարհ, բայց ինձ թվում է իրանք վառում են իրանց ճանապարհի շանսերը, որովհետեւ վառում են պագրիշկա ու բենզինով։ Իմ սիրաստոնը Զատիկնա, Սուրբ Հարության օրը, երբ մենք սպանում ենք հավի չծնված երեխաներին։ Տեսնում եք այս տարի ինչ էր կատարվում, ձվերի համար ինչ պայքար էր գնում, նույնիսկ ֆուտբոլիստները պատ կանգնած տենց չեն պայքարում։ Կամ ինչի են վարդավառին ասում ջրոցի, իսկ օրինակ նոր տարուն չեն ասում ուտոցի, խմոցի, խփոցի, մեր բակն այոցի, ուրիշի տանը երկար մնացի, կամ մարտի 8-ին ինչի չեն ասում հավայի փող ծախսոցի, կամ ասենք գարնան առաջի օրվան ինչի չեն ասում ղզղնոցի։ Վարդավառի հետ կապված եւս մի բան ասեմ, Հայաստանում բազմաթիվ աֆրիկացի ֆուտբոլիստներ կան։ Դուք պատկերացնու՞մ եք այդ օրը իրանց համար ինչ է, այդ ինչ որ իրանք տենում են։ Իրանք գիտեք ինչ են Հայաստանում խաղում, որ ուղղակի խաղի ժամանակ սենց ջուր խմեն։ Վարդավառը եկեղեցական տոնա, չէ՞։ Տեսել եք երբևիցե տերտերները վարդավառ խաղան։ Ցած տերտերով է տեսը։ Համար։ Եվ մի բան էլ ասեմ, որ մեր տոները իրականում որ սենց նայում ես, ինչ որ մի բանի վնասա։ Օրինակ մարտի 8-ը վնասա տղաների գրպաններին, տրնդեզը վնասա բնությանը ու հարսին, սփխեչը վնասա ուլերին, եւ Էրեբունի Երևանը վնասա Երևանին։ Շնորհակալություն, Չարենց, հատուկ ձեզ համար։ KFC-ում Շեֆ կոմբո սուպեր գնով ընդամենը 1950 դրամ։ Լեգենդար շեֆ բուրգեր, կծու բայց, գյուղական կարտոֆիլ, կետչուպ, կոլա։ Զանգահարեք 011-505-505 հեռախոսահամարով, պատվիրեք եւ վայելեք KFC-ի ֆանտաստիկ համը։ Մեծ զեղչեր Mobile Center-ում։ Հուլիսի 6-ից սկսած գնեք Samsung smartphone-ների նշված տեսականին զեղչված արժեքով, ինչպես նաև կանխիկ գնման դեպքում կգործի հավելյալ 5% զեղչ։ Mobile Center բջջային հեռախոսների եւ աքսեսուարների խանութների ամենամեծ ցանցը Հայաստանում։ Կա մարդ, որ դեռ չի հասցրել փորձել Hello Panda դասական քաղցր եւ համեղ ձողիկները, համ որը մեզ տանում է դեպի Լուիզայի մանկություն, եւ իհարկե չմոռանաք շահումների մասին, սկանավորեք QR կոդը եւ գտեք ձեր շահումը։ Այսուհետ կարող եք փոխանցումներ կատարել Հայաստանից Ռուսաստան եւ հակառակը, ընդամենը հեռախոսահամարի միջոցով։ IDPay հավելվածով կատարեք փոխանցումներ Ռուսաստանից ցանկացած ռուսաստանյան բանկային քարտից դեպի Հայաստան ID բանկի հաճախորդներին ընդամենը 0.5% միջնորդավճարով։ IDPay-ը հասանելի է App Store-ում եւ Google Play-ում։ Լուիզա, իսկ դու գիտես, որ կան հաղորդումներ, որտեղ ռեժիսորը կամ պրոդյուսերը հաղորդավարի ականջին ինչ-որ բաներ է հուշում։ Ես պատկերացնում ինձ սարսափել է, եթե դա ինտելեկտուալ խաղ է։ Հենց ինտելեկտուալ խաղ էլ այս պահին ներկայացնելու ենք մեր ակումբում։ Ով է ուզում դառնալ միլիոնատեր Women's Club-ում։ Արի։ Արա լսի։ Այս անասուն գիտնականները սաղ հարցերին ճիշտ են պատասխանում, սրանք սաղ գիտեն, արա, մի բան պետք է մտածենք, հենց չի լինի, սաղ փողերը տարել են։ Ա դե ինչ անենք, պրոդյուսեր ջան, բա ոնց անենք, հետո սրանք որ սենց պատասխանեն, միջև վերջ գնալու են դառնալ միլիոնատեր։ Դրա համար եմ ընդմիջում, տեղ որ քեզ ասեմ ինչ անենք, մենք ընդհանրեն ունենք 8000 դրամ փող, հլը ջինսից փողն էլ պտի տամ, ստացի լավն է։ Ոչինչ, գծավորը կա սրա։ Արա կատակի վախտը չի, դու պտի ամեն ինչ անես, որ սրանք չհաղթեն փողը։ Թե չէ, փող չի մնալու մոտերս, վավա խաչապուրի փողն էլ է մնալու քովազի։ Դեթի պալիվում։ Լսի ինչ ես անում, ուրեմն ես նաոշնիկը, վեկալում դնում ես ականջիտ, ես քեզ ընդեից կհուշեմ ինչ անես։ Հա։ Պտի իրանք չհաղթեն, թե չէ չորցած մատնաքաշով բուգըդ կկտրեն։ Եթե դաժան պետ չի, պրոդյուսեր ջան, ես ոնց ասես տենց եք անեմ, ինչ անեմ։ Նայի, ամեն ինչ պտի անես, որ չհաղթեն, ամեն ինչ։
Դիետի ականջի, տարա հետ էլ չես կարում անես։ Հասկացա։ Սյո։ Գնա նստի, արա լավ եկան, գնա նստի։ Մեկ, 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 պրանդուս է նսում ես, պրանդուս է։ Պրանդուս է։ Պրանդուս է։ Սիելիս ինչ լավ, ինչ լավ է, որ ընդմիջում տվեցին։ Համեցին սիրտս, սիրտս կատրաս կորժիկ էր ուզում, հա։ Այն պարագայում, երբ մենք հաղթենք մրցանակային միլիոնը, դուրս գալուց ևս մեկ կորժիկ կարող են գնել։ Մենք վերադարձանք արդեն եթերում ենք և հիշեցնեմ, որ մեզ հետ այսօր խաղում են ռադիոֆիզիկ և ռադիոքիմիակենսաբան Մարո և Սարո Միքայելյանները։ Դա այդ մի։ Այո, և հիշեցնեմ, որ դուք արդեն հասել եք 16,000 արձեր մխելի գումարի, և եթե ճիշտ պատասխանեք հարցին, 16,000 դրամը ձերն է, իսկ եթե սխալ պատասխանեք, ձերը չէ։ Մինչ շարունակել է, ես կուզենամ հարցնել, իսկ ինչ եք պատրաստվում դուք անել շահած գումարով։ Շահած գումարով մենք պատրաստում ենք օգնել կարիքավոր ընտանիքներին։ Ահա, օրինակում։ Օրինակ մեզ։ Դե լավ, վատ տարբերակ չէ, և անցնենք առաջ, պատրաստեք։ Դե, փորձենք, սկսենք։ Առաջին հարցը, հստատ պատրաստեք։ Չեք ուզում վերցնել գումարը։ Ոչ։ Ոչ։ Դե լավ, հենց հստում եմ հարցը։ Հանրահրճակ օվկիանոսագետ, Ժակ Իվ Կուստոյի նավը կոչվել է Ա. Կալիպսո, Բ. Բալիստո, Գ. Գալիկտիկ և Դ. Տերար։ Մենք ընտրում ենք տարբերակ Ա. Չեք ցանկանում մտածել։ Տակավին ոչ, մենք ժամանակին ամեն ինչ մտածել ենք։ Մտածած եկել ենք։ Ընդունում եմ ձեր պատասխանը։ Շնորհակալություն։ Հաստատեք որոշը։ Այ։ Միանշանակ։ Ափսոս, դա ճիշտ պատասխանը։ Արայ, գլուխդ մեծ։ Ոսը լավ չհասկացանք, հայր, արարա։ Արա ասեմ նենց պտյանես, որ սխալվեն, արա, թե չէ կնգաս լիվը կգցեմ ծոցաջեպըտ, կնիկըտ կբաժանվի, արա։ Հրադիսեր ճան, կնգատ չեմ տեսը, չգիտեմ, լավ բան ես ասում, թե վատ բան։ Ոտ ինչ չնեմ, նախրով մտացել են, մարդիկ Կրկին արձեր մխելի գումար 32,000 դրամ, հստահեմ կարող եք բազմը պատկել 16-2-ը։ Հենչ հեսնում եմ հաջորդ հարցը։ Հեսնում ենք։ 2011 թվականի միջև 18 տարեկանների շախմատի չեմպիոն է դարձել, Ա. Զավեն Անդրեսյան, Բ. Սամվել Տեր-Սահակյան, Գ. Հրանտ Մելքումյան, Դ. Ռոբերտ Հովանեսյան։ Սամվել Տեր-Սահակյան, տարբերակ Բ. Ընդունում եմ պատասխանը, Բ. Ճիշտ պատասխանը։ Այո, շնորհակալություն, մենք ապտեց։ Արա դու ոնց որ իսկականից լավ չես հասկնում, արա, այ երկու տարեկան երեխա, արա, սրանց փող կտանք, քո աշխատավարձից պահում կանեն 20 տարի ձրի կաշխատես, սարա այն Ռաբինյա Իզաուրա։ Ես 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 հրոզ ատնասերին այլ պրադուս էր ասենք ամեն ինչ գիտեն, ինչ անեմ ես։ Ոգի բան որեն չնշի, արա, խդիկ տու, չգիտեմ։ Եդի որն է։ Չգիտեմ, աղթն է, մի ձևի չնշի ասենք, ասենք չէ, մի բան արա։ Վստահեմ դուք ավարտել եք Արմիր դիպլոմով, հայ, եթե տեսնում եմ։ Կանեշնը։ Չեք կասկացում ձեր, որ Արմիր դիպլոմը ներկած է եղել։ Բարով ես եկել։ Դիպլոմի մոմենտն է չաշխատավ։ Ես հիշեցնեմ, որ դուք կարող եք վերցնել գումարը, 16,000 դրամը, և առաջին անգամ տաքսով գնալ տուն։ Շնորհակալություն, մեզ ոտքով էլ շատ հարմար և առողջարար է։ Ճիշտ պատասխանալու դեպքում դուք կունենաք արդեն
Բաց մոտ կը գիտեք։ Այո։ 64։ 64000 դրամ, այո։ 64000-ը չափալախ ես ուտելու եթե։ Բայց ցալ պատասխանելու դեպքում դուք կկորցնեք գումարը։ Չեք ուզում կորցնել գումարը։ Ինչ։ Ասում եմ, չեք ուզում վերցնել գումարը։ Ոչ, մենք ուզում ենք խաղալ։ Սիրելիս, մենք այդ գումարը որ վաստակենք, ես մեզ համար կգնեմ անվար ականջակալ եւ գիշերը։ Մի ականջակալը քո ականջի մեջ, մյուսը իմ, ամբողջ գիշեր կվայելենք Վիվալդի։ Ոայ, շան տղալն եմ արել։ Հավատացեք, ականջակալից ինչ չէ որ հաճելի է։ Շարունակենք խաղը։ Եթե ճիշտ պատասխանին դու մեռար։ Ամեն շան։ Եվ այսպես հարցը։ Մինչև հարցը հնչեցնելը, ուզում եմ հարցնել ձեզ, ֆուտբոլ սիրում եք, նայում եք Եվրո 2020… Մենք ժամանակ չենք ունենում նման բաների վրա։ Չեք սիրում ֆուտբոլ։ Արա, դա լոխա, որ դուս ֆուտբոլ դրան։ Ոչ։ Սիրած ֆուտբոլիստ էլ չունեք։ Ոչ։ Որևէ ֆուտբոլիստ գիտեք։ Ոչ։ Հնչեցնում եմ հարցը, 2018 թվականի ֆուտբոլի տարվա լավագույն խաղացողը ճանաչվել է։ Ա. Լուկա Մոդրիչ, Բ. Քրիստիանո Ռոնալդո, Գ. Հենրիխ Մխիթարյան և Դ. Յուրա Մովսիսյան, մեր ախպերը։ Ա. Սիրելից, ես վստահ եմ, որ դա Լուկա Մոդրիչն է։ Չհասկացա, բայց ո՞նց իմանցար, դու ֆուտբոլ չես նայում։ Այո, ես չեմ նայում, բայց մեր հարևանը նայում է, դու մոռանում ես, որ մեր հարևանը նայում է։ Եվ 2018 թվականի մրցանակաբաշխության ժամանակ բոլոր գոռացած վատ բառերը, որոնք ուղված են Լուկա Մոդրիչին և նրան լույսաշխարհ բերողին, ես վստահ եմ, որ դա Լուկա Մոդրիչն է։ Իսկ հոգեակս, կարող է ապահովության համար ընտրենք 50-50 տարբերակը։ Լավ, եթե դու դեմ չես, ես կարող եմ ընտրել 50-50 տարբերակը, խնդրում ընտրունեք 50-50 տարբերակը։ 50-50։ Այո։ Շատ լավ, հիմա մեր համակարգիչը կանի երկու սխալ տարբերակները։ Հանեց։ Ոյ։ Ստոպ։ Սա դաղալություն է։ Դուք հանել եք ճիշտ պատասխանը։ Որովհետև հենց այդ հարևանը, ով որ բարձր գոռում է Լուկա Մոդրիչի հասցեին, հենց Հենրիկ Մխիթարյանն է, որից հետո նա զանգեց Յուրա Մովսիսյանին և երկուսով սկսեցին վատաբանել, այնպես որ հետ բերեք ճիշտ պատասխանը, դա Լուկա Մոդրիչն է, հետ բերեք։ Հետ բերել արդեն ուշ է, բայց ուշ չէ դադարեցնել խաղը և վերցնել գումարը և հերթական անգամ ոտքով գնալ տուն, բայց այս անգամ գումարը գրպանում։ Դուք լսեք, հետ բերեք Լուկա Մոդրիչի պատասխանը կամ ընդունեք, թե չէ։ Մենք խաղալենք մինչև վերջ։ Այո։ Դուք հիշեք, որ եթե հանկարծ սխալ պատասխանեք, եթե Լուկա Մոդրիչ պատասխանը սխալ լինի, ձեր կինը, տանը, ձեզ Լուկա Մոդրիչ և ձեր աշխարհ լույս բերողի նույնպես։ Ո՞վ։ Մայրիկիս։ Նա միշտ ուրախ է նման բաներից։ Նույնը քեզ է սպասվում, արա։ Լուկա Մոդրիչ։ Պրոդյուսեր կարող նաուշնիկը դնենք իրենց ականջին, քո մոտ ճնշելը ավելի լավ է ստացվում ասեն։ Գիտեմ, մի բան արա։ Դե ինչ ես ընդունում եմ պատասխանը։ Լուկա Մոդրիչը ճիշտ պատասխանն էր, ցավը։ Արա դու ո՞նց ես լավ չես ազգնում, արա։ Քեզ չասեցի հոգեբանորեն ճնսի, ի՞նչ ես անում։ Կարող ես մեզ սաղկյանքդ մնաս թե ամեն լվացող այդ տարիապկա։ Հազարավոր ճնշի դրա ծարալը դրած դեմքին արա։ 4-ը տաշկ ունեն մարդը։ Ես փոքր մի բան անեմ, ի՞նչ է։ Գործի։ Մենք ցավոք դեռ շարունակում ենք խաղը եւ իհեսնեմ, որ մեր հյուրերն են ռադիոֆիզիկ եւ կենսաբան Մարիա եւ Ռուդիկ Մելիքյանները։ Մարո եւ Սարո, սխալ եք։ Մարո եւ Սարո, ի՞նչ տարբերություն Մելիքյանները, բայց գիտեք, որ ասում է, թե ով չի պարտվում, չի էլ ճաշակում հաջողության բերկրանքը։ Չեք ուզում ճաշակել հաջողության բերկրանքը։ Ոչ, մենք պայքարելիք ինչ է վերջ։ Հասկացա, որ կուսակցությունից եք դուք։ Կարելի ասել պայքարելիք մինչև իմ վերջը։ Մենք ուզում ենք խաղալ։ Լավ, դե ինչ առաջ հնչեցնում եմ հարցը։ Որ առարկան դարձավ ֆրանսիացի կոմպոզիտոր Ժան Բատիստայի մահվան պատճառը։ Ա. Սագի փետուր, Բ. Դաշնամուրի լար, Գ. Կիթարի պատյան և Դ. Դիրիժորի փայտիկ։ Տարբերակ Դ. Դիրիժորի փայտիկ։ Իսկ ինչու հենց Դ։
որովհետև ես երբ փոքր էի, ինձ նախատում էին եւ ասում էին՝ դու կարծես թե Ժան-Բատիստայի դիրիժորի փայտի կլինես։ Մինչեւ որը քիչում եմ եւ մինչեւ որը ոչինչ չի փոխվել։ Ահ դու իմ փայտիկ, հո։ Ժողում ես, չէ՞, որ հանկարծ ճիշտ պատասխանեն այդ փայտիկ ուրա հայտնվելու արա։ Աշկից կանգնած ես վարելու։ Չնայած որ սիրում եմ, բայց կաշխատեմ։ Դե ինչ ընդունում եմ պատասխանը։ Ընդունեք։ Փայտիկը քեզ ասպասում։ Անհամբեր։ Ծխելու է մի հատ դրանից։ Ես ընդունել եմ պատասխանը։ Շնորհակալություն, սպասում եմ։ Ընդունելի լինի։ Ես տենաս քեզ փայտիկից հետո քաղաքում ինչ-որ մեկը կընդունի։ Դե ի՞նչ դա։ Ճիշտ պատասխան է։ Ապրես, ապրես, ապրես։ Դամ, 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 ջոգի չի արա։ Չէ։ Հլը նայի դոշիտ։ Տենում ես այդ լազերը դոշիտ։ Հլը որ հա։ Արա այնքան կպայ միջև կատուն կթռնի կճանգրի, արա։ Ես ասում եմ կրվծրա փող չկա վաբշե։ Հասկացա։ Ես ամեն ինչ անում եմ։ Ամեն ինչ ես կանեմ։ Քոսավը տանեմ։ Գասեր կլասիկը։ Դարակե։ Հնչեցնում եմ հաջորդ հարցը։ Այո։ Շնորհակալություն սիրելիս։ Հաջորդ հարցը միանգամից։ Երկրագնդի ամենամոտ աստղն է Ա Արեգակ, Բ Բևեռային, Գ Սիրիուս եւ Դ Լուսին։ Էժան։ Ես կարծում եմ, որ դա Ա Արեգակն է, իմ Արեգակ։ Ասեմ ընդունելի լինի։ Այո, Լուսնյակս ասա։ Ընդունեք Ա Արեգակը։ Ա Արեգակ։ Ա Արեգակս թե Արեգակ։ Արեգակ։ Արեգակ, դա ճիշտ պատասխան։ Արա սրանք սաղկյանքերը տունը նստած գրքերի շկաֆ են կրծե։ Հայատ չեն իչե։ Տենց քուչից հարցեր տու, որ չկարնան պատասխանեն կրվեն, արա։ Թե չէ շնորուկները հետ կքանդեմ ու կասկադի վերևից կվրդեմ ներքև։ Կենթան հեմի գեդի ոտերի տաս։ Բայց քուչից ինչ հարցնամ, ասեմ բեգը որտեից են քաշում։ Դե ի՞նչ։ Շարունակում ենք խաղը։ Հաջորդ հարցը շատ հետաքրքիր ոլորտից է, քուչից։ Հենց ասում եմ հարցը։ Եթե քեզ ասում են անասուն եւ պատասխանում ես անասունը, դու ես ինչ է կոչվում դա։ Ա. Աբարոս, դա։ Բ. Վեսպրեդել։ Գ. Ճանաչում ես իրան։ Եվ Դ. Նեգոս։ Ես ինչ հարցեր ես տալիս փողոցային։ Փողոցայինը դու ես։ Դե ես ես նկատի չունեմ, ասում ես ինչ փողոցային հարցեր եք տալիս։ Ես էլ պատասխանում եմ, էլ ինչ է կոչվում սա։ Դե բայց իսկապես շատ բորդյուրային հարցեր եք հողում մեզ։ Սա ինչ շնորք է։ Ես հիշում եմ, ես մի անգամ քուչա, քուչա, հա, քուչայով անցնում էի, շենքի հետևով անցնում էի, շատ արագ, ցերեկը ժամը 4-ն էր, էլի, տես շատ արագ մտա ներս։ Ինչ ես կտացնեմ, ես էլ մի անգամ քուչայով անցա, բայց մութ էր։ Ոյ։ Մեկ անգամ քուչում եղել եմ։ Գիտեք ինչ է նշանակում։ Էն էլ ո՞նց։ Պաստորին գիտի նա։ Ինձ թվում է հենց այսպես է ձեր կյանքը անցել է։ Քուչային, դու գիտեք ինչ է նշանակում քուչա։ Քուչա, դա։ Քուչապոսը երկը լսել եք։ Դե ինչ ձեր պատասխանը։ Սիրելիս, քանի որ ես բակ չեմ իջել, իսկ իմ կինը լող, ինչ է, լող է դիմաստով չէ։ Արի վերցնենք դահլիճի ընտրության առանձին, հա, արի դա տարբերակը։ Դահլիճի ընտրությունն ենք ընտրում։ Դե ինչ դալիճի օգնությունը։ Այո։ Դալիճը թող օգնի մեզ այս պահին, եւ
Դալիչի 100%-ը կարծում եմ, որ ճիշտ տարբերակն է, տարբերակ Դ նեղոս։ Բայց Դալիչում ոչ մեկը չկա բացի ձեզնից։ Դա ձեր եւ աշխարհի խնդրն է։ Պանդեմիա է, չկա Դալիչում։ Ամբրես գաստու։ Գիտեք ինչ, մենք ձեզ չենք վստահում։ Եվ ընդրում ենք տարբերակ Ա աբարոտ կան։ Բա Ա դա։ Դալիչ ինչ եք վստահում։ Ոչ։ 100%-անոց մտածել եք, որ 100% ինչ եք հավատում։ Ինքին մտով է անցել, ուրեմն գիտի դա ինչ է։ Արա դրած էս տղամարդով, ես չեմ ջոգում։ Երկուսն էլ քին են։ Արա։ Դե ինչ ես ընդունում եմ պատասխանը։ Ընդունեք։ Պատասխան Ա աբարոտ կա, ճիշտ պատասխանն է։ Մապրես, գիտի, դուքների հայատի գնաց մտով կգաս, էլի էս բարը։ Դավաց տես էլ, արա։ Էլի դու։ Էլի պրադուսեր ջան։ Էլի։ Դու ինչ գործ ունես դե։ Էս ո՞վ է որ սրա արծեն եք պատասխան։ Հաղորդավար մե։ Դու սարի, ցոլա։ Հազին գործ էի գտե էս։ Դավաց տես։ Իմը լակոտ։ Կա կովը կգտես նորմալ։ Ինչ կաթայկելի։ Դե հիմա։ Ապուշ լակոտ։ Դոզիկն է բարձես։ Բարի։ Ողջույն, բարի ողջույն։ Ուրեմն։ Ուրեմն։ Այսու հետ կվարեմ ես։ Ես վարողն եմ։ Անուն չունեք։ Գնդել։ Եվ հաջորդ հարցին եթե հանկարծ, հանկարծ ճիշտ պատասխանեք, կշահեք 1 միլիոն դրամ։ Հանկարծ եթե ճիշտ պատասխանեք, կշահեք 1 միլիոն դրամ։ Եվ այսպես հարցը։ Ինչ ես ասեք հարցը։ Ո՞ր երկի մայրաքաղաքն է։ Կաթմանդուն։ Ա. Սլովակիա։ Բ. Ռուսաստան։ Գ. Նեպալ։ Եվ Դ. Ռումինիա։ Եթե հանկարծ այս հարցին ճիշտ պատասխանեք, չստեկով ձեզ տեղ կլարեմ ու կլինի տարբերակ Ս։ Նեպալ։ Ահա, Նեպալ։ Ընդունված է պատասխանը։ Շնորհակալություն։ Արա ո՞նց արա ճիշտ պատասխանի կը էլ էլ քը։ Նեպալ։ Սի Նեպալ ստի։ Ավարտվեց Women's Club-ի հերթական հաղորդումը եւ ժամանակն է եկել, որպեսզի մենք շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութների ցանցին, Idemus Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է Zara online հարթակը։ Շնորհակալություն ենք հայտնում New Yorker խանութների ցանցին։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրային մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Melin-ի գեղեցկության սրային մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ուղիղ ժամը 21:00-ին, Շանթի եթերում։